Հայաստան ՄԱՄՆ դեսպանը խոսեց վերականգնվող էներգետիկայի ոլորտում 8 միլիարդ դոլար ներդրման հնարավորության մասին։ Կասեք, մինչ օրս ինչ է արվել այդ ուղղությամբ։ Չեք հոգնել այդ հարցը տալուց։ Բազմիցս այդ հարցին արձագանքել ենք, եւ ես անձամբ իմ Facebook-ի էջով, եւ նախարարության պաշտոնական կայքի էջով, եւ բազմաթիվ հարցազրույցներով ԱՄՆ դեսպանը ինքն է բազմաթիվ այդ հարցին անդրադարձել։ ԱՄՆ դեսպանը ասել է, որ դա ընդհանրապես արևային էներգետիկայի ոլորտում ներդրումային պոտենցիալի մասին է, եւ որ այդ թիվը նաեւ հայտարարվել է մեր կողմից։ Նույն այդ միջոցառման ժամանակ ես ներկայացում եմ պրեզենտացիայում ներկայացրել, որտեղ այդ թվերը ներկայացված են եղել ներդրումային պոտենցիալը մեր էներգետիկ բոլոր ճյուղերում, եւ ինքը ասել է, որ ամերիկյան ընկերությունները պատրաստ են մասնակցել, եւ դուք ինքներդ կարող եք տեսնել, որ ամերիկյան ընկերությունները բավականին ակտիվ հետաքրքրություն են ցուցաբերում մեր էներգետիկ ոլորտում։ Գործնական փուլ անցել է, մենք ներկայացրել ենք, որ ամերիկյան օրինակ Contour Global ընկերությունը ձեռք է բերել մեր խոշորագույն հիդրոկառույցներից մեկը, մեկ այլ ամերիկյան ընկերություն, Robins ընկերությունը մասնակցելու է շող հիդրոկայանի կառուցման ծրագրին։ Ամերիկյան ընկերությունները մասնակցել են նաև արևային համակարգային 55 մեգավատ ամսկայանի մրցույթին։ Մշտապես երկկողմանի կապեր լինում է ներդրումային ծրագրերը ներկայացնում, բազմաթիվ քայլեր արվում են, եւ դա մենք շատ բաց ներկայացնում ենք։ Դաշտ ազատականացված չի, եւ դեսպանը ակնարկեց բացեք դաշտը։ Շուկայի ազատականացումը դուք պետք է հստակեցնեք, ինչ նկատի ունենք։ Շուկայի ազատական դաշտը մենաշնորը, ինքը բնական մենաշնոր է, պաշտման մենաշնորը։ Մենք ունենք էներգետիկ համակարգում 200-ից ավել արտադրող կայան։ Մենաշնորը ո՞րն է այստեղ, խնդրում եմ ինձ նշեք։ Պաշտման մենաշնոր ունենք, այո, դա բնական մենաշնոր է, բայց ունենք 200-ից ավել արտադրող կայան։ Ունենք միայն 182 հատ փոքր հեք, ունենք 2 հիդրոկասկադ, ունենք 3 ջերմային կայան, ունենք 1 ատոմակայան, ունենք 2 հողմակայան, ունենք արդեն 3 արևային կայան համակարգին միացրած, ունենք 193 հատ արևային կայան, որոնք մարդիկ դրել են իրենց տանիքներում, ցանցին միացրել են։ Խնդրում եմ մենաշնորը ցույց տվեք։ ԱՄՆ դեսպանը ակնարկում էր բացեք շուկան, որպեսզի ընկերությունները կան ներդրում։ ԱՄՆ դեսպանը նման բան չէր ակնարկում, ԱՄՆ դեսպանը ակնարկում է շուկայի ազատականացման, էներգետիկ շուկայի ազատականացման այն process-ին, որը մենք սկսել ենք արդեն, եւ միջազգ USAID-ի նաեւ փորձագիտական աջակցությամբ այդ փաթեթը մշակվել է, ներկայացվել է ազգային ժողովի հաստատման, եւ հունվարին դա արդեն կդրվի քվեարկության։ Մենք այդ ծրագրի մասին բազմաթիվ անգամ խոսել ենք ազգային ժողովում, թե փորձագիտական, թե տարբեր խմբակցություններին ներկայացրել ենք, եթե ձեզ հետաքրքրում է, բազմաթիվ նյութեր կան դրա հետ կապված, կարծում եմ հունվարին մյուս նստաշրջանը կներկայացվի շուկայի ազատականացման փաթեթը։ Դրանից հետո ամերիկյան ընկերություններն ավելի ակտիվ կգործեն ձեր կարծիքով։ Ներկապային են ակտիվ գործում, հուսով ենք ավելի ակտիվ գործեն։ Ինչ պոտենցիալ, ինչ ընկերությունների մուտք է ակնկալում, հա, այդ դեպքում։ Էներգետիկ։ Հա, ի՞նչ ընկերությունների։ Էներգետիկ, ի՞նչ ընկեր, անուններն եք ուզում։ Ահա, այսպես խոշորագույն։ Մենք բոլորին առաջարկելու ենք, հիմա կան բազմահազարավոր ընկերություններ։ Դուք հետարկություններ կարծնող նաև, եթե կարելի է, որ ընկերություններն են այդպես հետարկրված այստեղ մուտք գործելու համար։ Ես այն ընկերությունների, որոնց հետ մենք կոնկրետ ծրագրեր ունենք, դրանց անունները ներկայացրեցի։ Հիմա մնացած շատ ընկերությունները մենք աշխատում ենք, հիմա կոնկրետ անուններ ես չէի ուզի տա, որովհետև դեռ սկզբնական փուլում են շատ բանակցություններ։ Պարոն Հարությունյան, ինչ փոխեց Կարեն Կարապետյանը մի տարվա պաշտոնը զբաղեցնելով կառավարության ղեկավարի, ինչպես կգնահատեք իր աշխատանքը։ Ես չէ, որ այդ իր աշխատանքը պետք է գնահատեմ, կառավարության, ես կառավարության անդամ չեմ, ես ընդամենը փոխնախարար մի նախարարության, եւ կառավարության հաշվետվությունը մեկ տարվա հրապարակված է, որտեղ նաեւ ներառված է շատ մանրամասն էներգետիկայի ոլորտի փոփոխությունները։ Ինչ փոփոխություններ բերեց Կարեն Կարապետյանը։ Կարող եք մի քանի հասարակ մարդկանց կյանքում բան փոխվեց դրական առումով Հայաստանում։ Չեք կարող, որովհետեւ չկա, թե չեք կարող, որովհետեւ ցանկություն չունեք։ Ես ցանկություն չունեմ այդ հարցին պատասխանել։ Պարոն Հարությունյան, հասարակ քաղաքացու կյանքում դրական փոփոխություն եղավ վերջին 1 տարվա ընթացքում ձեր կարծիքով։ Իմ կոնկրետ ոչ այսօրվա ներկայացուցիչ հարցին այդ ձեր հարցը քննարկում ոչ էլ իմ պաշտոնին։